Հայաստան 24-ի եթերում այսօր կխոսենք մարտի 1-ի բացահայտման եւ Ռոբերտ Քոչարյանին պատասխանատվության ենթարկելու հեռանկարների մասին բարձրացես։ Տարիներ շարունակ Հայաստանում գրեթե բոլորը միաբերան պնդում էին, որ մարտի 1-ի ամբողջական բացահայտումը հնարավոր է միայն իշխանապողությունից հետո։ Հիմա այդ իշխանապողությունը տեղի է ունեցել եւ մարտիկ անհամբեր սպասում են, թե երբ են Ռոբերտ Քոչարյանին տեսնելու մեղադրյալի աթոռին։ Ընդ որում այն ժամանակվա պաշտպանության նախարար Միքայել Հարությունյանը արդեն իսկ կասկածյալի կարգավիճակով է եւ նրա նկատմամբ հետախուզում է հայտարարված։ Իսկ Ռոբերտ Քոչարյանը առայժմ ՎԿ-ի կարգավիճակով կանչվել է հարցաքննության։ Նրա գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանն էլ հայտարարում է, թե իրենք իրենց գրասենյակը հատուկ քնչական ծառայության հետ կքննարկի, թե երբ է շեֆը, երբ եւ որտեղ եւ ինչ պայմաններում է շեֆը պատասխանելու հարցերին։ Հարցակնություն տալու որևէ խնդիր Ռոբերտ Քոչարյանը չունի։ Տեխնիկական մանրամասների մասին ես կամ մեր պաստաբանը կպայմանավորվի ՀԿՑ-ի հետ երբևէ պաշտոնաթող նախագահային տեխնիկական մանրամասներով չենք ծանրաբեռնել։ Եվ հիմա էլ չենք ծառաբերել, այսինքն դա կարծում գրասենյակի աշխատանքն է, թե երբ կլինի, որտեղ կլինի, ինչ կլինի։ Կարելի է կարծել, թե խոսքը ինչ-որ բանակցությունների մասին է, որը կարող է տեղի ունենալ, ասենք, Մալդիվյան կղզիներում, կոկտեյլի սեղանի շուրջ կամ շվեյցարական ալպերում լեռնային չքնաղ բնակպատկերների ֆոնին։ Իրականում խոսքը սովորական հարցակնության մասին է, որի ժամանակ շատ ծանր հանցագործության գլխավոր առանցքային վկաներից մեկը պիտի պատասխանի իր հնարավոր մասնակցության վերաբերյալ հարցերին։ Ընդ որում մի իրավիճակում, երբ առանց բացառության բոլորը վստահ են, որ իրականում Ռոբերտ Քոչարյանը ոչ թե այդ ծանրագույն ոչռագործության առանցքային վկաներից մեկն է, այլ հենց գլխավոր կազմակերպիչը։ Ինչևէ, փաստն այն է, որ ժամանակին ինքնիրեն միակ տղամարդ հրճակած Ռոբերտ Քոչարյանը այսօր բացակայում է Հայաստանից եւ կվերադառնա թե ոչ, այս պահին դժվար է ասել։ Չնայած ամենայն հավանականությամբ կվերադառնա, որովհետեւ Ինտերպոլը ցանկության դեպքում լավ էլ աշխատում է։ Իսկ առայժմ հարցերին պատասխանում է նրա գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանը և հայտարարում է, որ իր երկրորդ նախագահը ինչ արել է, արել է ճիշտ սահմանադրության շրջանակներում, բոլորին ճիշտ հանձնարարություններ է տվել, պարզապես այդ հանձնարարությունները գուցե երբեմն այնքան էլ լավ չեն կատարվել։ Ամենայն դեպս նրա ասածի հիմնական իմաստը սա է։ Բայց ինչ ինքը պետք է կապ ունենար։ Նախագահ Քոչարյանը շատ հստակ պատմել է փետրվարի 23-ին ինչ է տեղի ունեցել, ինչ է ինքը ասել զինվորականներին, դրանից հետո ինչպես է կարգ ու կանոնը հաստատվել։ Արդեն դա պաշտպանության նախարարության ներքին գործն է, ինչպես եւ դրա մասին հայտարարել է Ռոբերտ Քոչարյանը։ Բարձր ասած, Ռոբերտ Քոչարյանը զինվորականներին հանձնարարել է կարգ ու կանոն հաստատել։ Իսկ թե զինվորականները ինչպես են կատարել այդ հանձնարարությունը, արդեն իր գործը չէ։ Դրա համար արդեն պաշտպանության նախարարն է պատասխանատու։ Ռոբերտ Քոչարյանի դեպ առաջին անգամը չէ, որ դիմում է այս հնարքին։ Ժամանակին, երբ նրա թիկնապահները Արագաս սրճարանի զուգարանում ծեծելով սպանեցին քաղաքացի Պողոս Պողոսյանին, Ռոբերտ Քոչարյանը հոյր թիկնապահներին չէր ասել «տարեք ծեծելով սպանեք», ասել էր «տարեք հանգստացրեք»։ Ինքը ինչ մեղավոր է, որ իր թիկնապահները անզգույշ էին կատարել այդ հանձնարարությունը։ Հիմա Ռոբերտ Քոչարյանը փաստորեն նույն հնարքին է դիմում եւ հարցը ներկայացնում է այնպես, թե իբր ինքը զինվորականներին ընդամենը հանձնարարել էր կարգ ու կանոն հաստատել, ինքը ինչ մեղավոր է, որ զինվորականները շատ անզգույշ են կատարել այդ հանձնարարությունը եւ արդյունքում 10 զոհ է եղել։ Միայն թե հիմա իրավիճակը փոխվել է եւ նախկին նախարար Միքայել Հարությունյանը հազիվ թե կարողանա կուկուի պես գլուխը պրծացնել, ավելի շուտ նա սոխակի պես կերկի։ Կհանդիպենք։